Կին Մանասյան շարունակում են, հա, Հայաստանում ձերբակալվել, կալանավորվել քաղաքացիներ անձինք, որոնց ոստիկանների բիրտ ուժի կիրառումն է, խոսքը մասնավորապես Նարեն Սապսոնյանին ձերբակալելու կադրերը, դուք տեսել եք, ինչպիսին է ձեր դիրքորոշումը, հա, ասֆալտին փռելու, ոտքով հարվածելով, օրինաչափ եք համարում ոստիկանների կարծիքով? Ես մարդու իրավունքների պաշտպանի մանդատի տեսանկյունից պատասխանեմ, անմիջապես թե կադրերը տեսնելուց հետո, թե նաև ընդհանուր տեղեկատվությունը տարածվելուց հետո մենք այցելել ենք կոնկրետ անձանց և բնականաբար տվյալ համատեքստում մենք ևս առնվազն կասկած ունեցել ենք, նկատի ունենալով այն, որ դիմել ենք իրավասում արմիններին, մարդու իրավունքների պաշտպանի մանդատի տեսանկյունից պարզաբանումներ ենք պահանջել իրավասում արմիններից և բնականաբար իրավասում արմիններից պարզաբանումները ստանալուց հետո հնարավորություն կունենանք նաև եզրահանգումներ իրականացնելու, բայց նորից եմ կրկնում, անհամաչափուժի առնչությամբ առնվազն, եթե դիմել ենք իրավասում արմիններին, նշանակում է կասկած ենք տեսել։ Բայց դուք անդադար ասում եք, դիմում ենք իրավասում արմիններին, կստանանք, նախքին դիմումների վերաբերյալ ստացած ցելեք, ինչպիսին է եղել պարզաբանումը, գտնում եք երբևիցե, որ որևիցե դեպքով ոստիկանությունը խախտել է իր գործողությունների օրինաչափությունը։ Իսկ կարդացել եք մեր տարեկան հաղորդումը։ Այո, որը կենացների ժողովածու էր ավելի։ Եթե այդպես եք կարծում, կարծում եմ, որ չեք ուսումնասիրել և չունեք բավարար մասնագիտական հմտություններ գնահատելու մարդու իրավունքների պաշտպանի մանդատի տեսանկյունից հաղորդումներ գրելու և զեկույցներ նախապատրաստելու տեխնիկային։ Նշեմ, որ բայց դա նշանակում է, որ այսպիսի եզրահանգումներ անելու հնարավորություն էլ չունեք առնվազն, բնականաբար ես հասկանում եմ, որ պարտավորություն չունեք տիրապետելու, բայց դա նշանակում է նաև, որ եզրահանգումները պիտի լինեն թե մասնագիտական տեսանկյունից, թե պատասխանատու լրագրության տեսանկյունից, առանձնացրել ենք բնականաբար ոստիկանության ծառայողների կողմից անհամաչափուժի գործադրման և նվազագույն իրավունքների երաշխավորման հետ կապված բազմաթիվ խնդիրներ, ավելին ասեմ, արձանագրել ենք առերևույթ բռնության դեպքերի հետ կապված խնդիրներ և նկատի ունենալով այն, որ բոլոր հարցերը հիմք են տալիս եզրակացնելու, որ առկա է նաև հանրային իրազեկման անհրաժեշտություն մարդու իրավունքների պաշտպանի մանդատի առնչությամբ, տեղեկացնեմ, որ մարդու իրավունքների պաշտպանը քննություն իրականացնող սուբյեկտ չէ, դատարան չէ և մարդու իրավունքների պաշտպանի խնդիրը համակարգային խնդիրները բնականաբար բացահայտելն է և դրանց լուծման առնչությամբ առաջարկություններ ներկայացնելը և այդ առումով թե համակարգային խնդիրներն են մանրամասն ներկայացված և թե դրանց վերաբերյալ լուծման առաջարկներ են ներկայացված, այդ թվում բնականաբար անանուն, որովհետև մարդու իրավունքների պաշտպանը ևս պետք է գործի մի վնասի իր սկզբունքով, ներկայացված են քաղաքացիների կողմից մեզ ներկայացված տվյալներ, թե ոստիկանության, թե այլ մարմինների կողմից անհամաչափուժի գործադրման, բռնության և այլ դեպքերի առնչությամբ։ Միևնույն ժամանակ շատ ուրախ կլինեմ պատշաճ մեթոդաբանությամբ մեզ ուղված այդ թվում տարեկան հաղորդման հետ կապված մտահոգությունների ներկայացման պարագայում, որովհետև այդ իրավիճակում հնարավորություն կունենանք նաև մեծ ուրախությամբ և մեծ հաճույքով քննարկելու նաև թե մտահոգությունները, թե առարկությունները հարցերի վերաբերյալ։ Տիկին Մանասյան, երբ որ օրինակ Տավուշում իրականացվի սահմանազատում և կլինեն մարդիկ, ովքեր կզրկվեն իրենց բնակարաններից, տներից, դա մարդու իրավունքների խախտում կարելի է համարել, օրինակ այն պահին, երբ որ ոսկեպարծին, ոսկեպարի ինչ-որ բնակավայր, ինչ-որ հատված կհանձնվի Ադրբեջանին, դա մարդու իրավունքների խախտում կհամարի։ Անձանց իրավունքների ցանկացած խախտում և դրան ցանկացած միջամտություն մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից այո խնդրահարույց կլինի, այլ հարցը թե ով է պատասխանատու այդ իրավունքի խախտման համար, այստեղ պատասխանատու սուբյեկտների ամրագրման հարցը փոքրինչ այլ է և բնականաբար դա ենթադրում է, որ պետք է տեղի ունենա բավարար և համակողմանի վերլուծություն և ուսումնասիրություն հարցի առնչությամբ։ Ես հատուկ արձանագրեմ, որ մեր տարեկան հաղորդման շրջանակներում մենք շատ լուրջ հատված նվիրել ենք սահմանամերձ բնակավայրերում մարդու իրավունքների պաշտպանության խնդիրներին, արձանագրել ենք իրավունքների բոլոր խախտումները տարեկան հաղորդման շրջանակներում, իհարկե դրանց մի մասը ադրբեջանական զինծառայողների առկայության պատճառով են և նրանց գործողությունների, բայց դա նաև ենթադրում է, որ հայաստանյան պետական իրավասում արմինները պետք է կոնկրետ գործողություններ իրացնեն, որոնք դարձյալ ներկայացված են տարեկան հաղորդման շրջանակներում իրավունքների նշված խախտումները թե կանխարգելելու, թե դրանց հետևանքները հաղթահարելու ուղղությամբ։